Շատ լավ, սիրելիներ, շատ ուրախ ենք դարձյալ ձեր մոտ ենք եւ այս գեղեցիկ երգերը, որ երգվում է ամենիս բոլորիս կյանքն է բնութագրում։ Հիսուսն ասում է, եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ, բեռնավորվածներ, ես ձեզի հանգիստ կտամ։ Ինձանից սովորեք, որովհետև հեզեմ և խոնարհ սրտով և ձեր կյանքերի մեջ հանգիստ կգտնեք, որովհետև իմ բեռս քաղցր է, բեռն իմ թեթե է։ Ես այդ համարը, որ կարդացիմ, իսկապես ասամ, Տեր, եթե իսկապես կաս, եկ իմ կյանքս փոխիր։ Նոր կարդում են, երգում էինք, իմ թշվառ հոգիս հանգիստ կփնտրե։ Այսօրվա աշխարհն էր, սիրելիներ, այսպես է, թշվառ հոգիները հանգիստ են փնտրում, բայց չգիտեն, որ այդ հանգիստը միայն Հիսուս Քրիստոսի մեջ է։ Հիսուսն ասավ, խաղաղություն եմ տալիս ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե այնպես, ինչպես աշխարհն է տալիս, մի շփոթվեք, մի խրովեք, մի վախեցեք։ Գիտեք, ասում են, ավետարանի մեջ 365 անգամ գրած է, մի վախեցեք։ Տարին 365 օր ունի, 365 անգամ էլ այդ բառը գրած է։ Ուրեմն ամեն առավոտ, որ ոտքի ենք կայնում, սիրելիներ, հիշենք այդ բառը, այդ հրամանը, որ ասում է, մի վախեցեք, ես ձեզ հետ եմ։ Հովիվները տխուր էին, տրտում էին Բեթլեհեմում, բայց հրեշտակը երևաց իրենց, ասաց, մի վախեցեք, փրկիչ է ծնվել, գնացեք, կտեսնեք, գնացին, տեսան, հույսերով լի լցվեցին, հետ դարձան, ուրախ զվարթ ապրեցին։ Նույնը կպատահի մեզի, եթե մենք էլ հավատքով գնանք Հիսուսի մոտ։ Բայց աշխարը, Սողոմոն իմաստունը, սիրելիներ, ասում է, ամեն ինչը փորձեցի, ունայնություն, ունայնություն է։ Եվ վերջը այսպես է ասում, ուրեմն Սողոմոնի ժողովող գիրքը, Սողոմոնը 4 հատ գիրք է գրել, Սողոմոնի մաստունը, առակներ, ժողովող, երկ երկոց և Սողոմոնի իմաստությունը։ Ուրեմն ժողովող 12, ներեթուն ժողովող, այո, 11-ից, 11-9 համարից, ով երիտասարդ, քո պատանեության ժամանակ ուրախ եղիր, ու երիտասարդությանդ օրերին քո սիրտը թող քեզ զվարճացնի, քո սրտի ճամփաներով ու աչքերիդ հայվածքով ընթացիր, բայց իմացիր, թե այս ամենի համար Աստված քեզ դադաստանի է կանչել, ուստի վերացրու քո սրտի ստրտմությունը ու մարմնից հեռացրու չարությունը, քանի որ մանկությունն ու երաժշտությունն էլ ունայնություն է։ Արդ քո առաջին երիտասարդությանդ օրերում հիշիր, քանի դեռ չեն եկել չար օրերը ու չեն հասել այն տարիները, երբ ասելու է, սրանից այլևս աճույք չեմ ստանում, քանի դեռ չեն խավարել արևը կամ լույսը կամ լուսինն ու աստղերը այն օրը, երբ տան պատուհանները երերան, զորավոր մարդիկ կչելու են, աղացողները դադարելու են,
երբ աղորիքի ձայնը տկարանալու փողոցների դռները փակվելու են, նա թռչնի ձայներից պիտի զարթնի, իսկ բոլոր երկող աղջիկները նկում պիտի դառնան։ Դեռ արծաթա թելը չպոկված, ոսկե բաժակը չկոտրած, սափորն աղբյուրի մոտ չփշրված ու ջրերի վրա ճախարակը չկոտրված, քանի դեռ ասում է, որ ինչ հուչիդ քո քեզանի չի հրացել միտքնը խուսքով։ Եթե ես մանավանդ վեցեր ու վերջի համարը, դա է, ուրեմն սիրելիներ երիտասարդ տարիքում տիրոջը հանձնվեն։ Սիրակն ասում է, դու որ երիտասարդ տարիքում էդ մի բան չարար, էլ նրանից հետո ինչ ես ուզում անես։ Ուրեմն եկեք սիրելիներ երիտասարդության ժամանակ նվիրվենք Աստծուն, որովհետև դա շատ կարևոր է։ Ուրեմն սիրելիներ, այսօր, քանի որ մեծ պահոց շրջանի 5-րդ շաբաթն է և արդեն մեծ պահքը գնում է կամաց-կամաց իր լրումին հասնելու, որտև կացող շաբաթ արդեն 6-րդ շաբաթն է, 6-րդ շաբաթը արդեն վերջի շաբաթն է, մեծ պահքը, ինչպես գիտեք, երկու հանգրվան ունի, 40 օր և 8 օր, որ այսօր կխոսանք այդ 40 օրվա մասին և նույնպես այդ 8 օրվա մասին, 8 օրը, որ կոչվում է Սուրբ շաբաթ, ավագ շաբաթ։ Ուրեմն ուզեմ ձեր ուշադրությունը հիմա գրավել այս մուջին։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Հարության տոնին նախորդ 40-օրյա շրջանը կոչվում է Մեծ Պահք։ Մեծ Պահքն իր 6 կիրակի հանգրվաններով բուն բարեկենդան, արտաքսման, անառակի, տնտեսի, դադավորի և գալստյան կիրակիներ, 6 կիրակիներ հանգրվաններ են հոգևոր կյանքի, որոնք իբրև աներևույթ սանդուղի առաջնորդում են մեզ դեպի վեր, դեպի ճանաչողությունը Քրիստոսի, ճանապարհի ճշմարտության և կյանքի, նորոգում և ապրեցնում են անստվեր լույսի խորհրդով։ Այո, ինչպես ասվեց, մեծ պահքը 40 օր և 8 օր է։ 40 օրյա այս պահքն ինքնանպատակ չէ, մեծ պահքը իր լրումը գտնում է ավագ շաբաթվա մեջ, տերոջ Սուրբ Հարության խորհրդին հաղորդությամբ։ Հենց ավագ շաբաթվա ընթացքում ժատակվող մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերի իրադարձություններն ու հրաշափառ հարությունն են իմաստավորում հոգևոր և մարմնական սխրանքը, պահեցողությունը։ Հայ եկեղեցին ունի 3 տեսակի պահքեր, 40-օրյա պահք, շաբաթապահք և օրապահք։ Տարվա մեջ կա 183 պահոց օրեր, ուրեմն եթե 183 օր պահոց օրեր լինի, քանի օր է ուտիքի օրեր, 182 օր, այսինքն մեր եկեղեցական հայրերը պահքի օրերը 1 օր ավել են դրել, դու գիտեք տարին 12 ամիս, չորեքշաբթի և ուրբաթ օրերը պահք է, պահքի օրերը հոգու օրեր են, ուտիքի օրերը մարմնի օրեր են, պահքով հոգին ենք զորացնում, ուտիքի օրերով մարմին ենք զորացնում։ Մեզանում
Հասարակական ընկալման մեջ մեծ պահքը մեծ մասամ ուրվագծում է միայն արտաքին արտահայտչաձերով, ձևերով, կենթանական ծագում ունեցող սննդի տեսակների սահմանապակումով, ավելորդ նկատվող մարմնական քաշը թոթափելու ձգտումով, այս կամ այն ախտավոր սովորությունների ձերբազատվելու պարտադրյալ հնարավորությամբ, բայց մեծ պահքի շրջանն ավելին է, քան այդ ամենը։ Եկեք չանտեսենք պահքի ոմանց համար դեռևս անշոշափելի, սակայն իրականում ամենաէական և ներգործական հոգևոր բարոյական խորհուրդը, որն ենթադրում է կամավոր հրաժարում վայելքներից, մոլություններից, ցանկություններից, ինքնամփոփում անձի մաքրագործում մեղքերից, ներաշխարի բյուրեղացում և կյանքի ներդաշնակության վերականգնում, այսինքն մենք պահք ենք պահում, սիրելներ, ոչ թե մեր նիհարենք, այդպեսի բաներ չի սիրելներ, դրանցից շատ վեր է, կյանքի ներդաշնակության վերականգնում, մաքրագործում մեղքերից, ներաշխարի բյուրեղացում, մեծ պահքը քրիստոնեական պատվիրանապահության մեջ մեր ծուլության ու տկարության համար ապաշխարության, մեր զղջման ու դեպի Աստված դարձի ճանապարհն է։ Երջանկահիշատակ շնորհք Պատրիարք Գալստյանն այն նկատում է եթեմական պարտեզից մինչև Գողգոթա մարդկության փրկագործության ճանապարհի պատկերավոր խորհրդաբանություն, իսկ Գարեգին երջանկահիշատակ կաթողիկոսն ասում էր, մեծ պահքը ճամփորդություն է, մեզանից դեպի Աստված, Աստծուց դեպի մեզ, երբ այդ ճամփորդությունն անենք, հոգևոր ճամփորդությունն անենք, պայծառակերպված կլինի զատիկի հատուկ, ոգևոր զատիկ ունենանք։ Այո, ինչպես ասում են, խաչելության զատկից անցնում ենք հարության զատիկը, խաչելության շրջանը։ Հիսուսը խաչվեց, բայց երրորդ օրը հարություն առավ։ Մեծ պահքը ճամփորդություն չէ, որ հավատացյալը միայնակ է անցնում, այլ մարդ Աստված համարող աղոթական ճանապարհ, որ ինչպես հայրերն են ասել, Աստծու առաջնորդությամբ ու զորակցությամբ մարդը 40-օրյա ապաշխարությամբ քայլում է խաչելության զատկից մինչև միջոցով դեպի հարության զատիկ։ Խաչելությունից հետո հարություն կա։ Մեծ պահքն էլ, սիրելիներ, մենք մարմինն նկուն ենք դարձնում, և դրանից հետո հարությունն է գալիս, սուրբ հարությունը, որ մեր հոգևոր հարությունն է գալիս։ Ըստ կերակուրների պահքերը լինում են սովորական պահք, սրբապահք և ծոմ։ Սովորական պահքին թույլատրվում է գործածել բուսական կերակուրներ։ Սրբապահքն ավելի խիստ է, որի ժամանակ արգելվում են մարմինը պարարտացնող կերակուրներն ու ըմպելիքները, ինչպես օրինակ ձեթն ու գինին, բայց ծոմապահության պարագային հավատացյալն ընդհանրապես որևէ կերակուր չի գործածում։ Մեծ պահքը կոչվում են նաև աղ ու հացի պահք, որի ընթացքում ծոմ պահողները հնում միայն աղ ու հաց էին ճաշակում։
այն էլ օրական մի անգամ։ Լսել եք չէ, ծոմի օրերին, հին ժամանակ, աղ ու հաց էին մենակ ուտում, այն էլ օրական մի անգամ, և ջուր էին խմում։ Ուրախալի է, որ հասարակության մեջ պահքի նկատմամբ ուշադրություն տարեցտարի աճում է, մեծ պահքին ընդառաջ արտասովոր աշխուժություն է տիրում, տղամարդ թե կին, երիտասարդ թե տարեց, հիվանդ թե առողջ, մկրտված և անգամ չմկրտված սկսում են առանձնակի հետաքրքրությամբ հետևել մեծ պահքին։ Այդ խանդավառության մեջ անշուշտ էական է և կարևոր պահքի իրական հոգևոր խորհրդի ընկալումը, որի ամբողջական գիտակցումն ու գործադրումն ակունք է շնորհալի և օրհնյալ կյանքի յուրաքանչյուրի համար։ Պահքն ուղղակի ավանդության համար կամ առողջական նկատառումներ չէ, որ հաստատվել է եկեղեցու հայրերի կողմից, այն նկատվել է որպես պատվական, կարևոր և օգտակար հոգևոր պարտականության, որը քրիստոնյան բացառության որոշ պարագաների պետք է հավատարիմ մնալով հաստատված կարգին կանոնավոր իրագործի իր կյանքում։ Աստվածանմանությունն է ճանապարհը յուրաքանչյուր քրիստոնյայի, և պահքն է, որ օգնում է հոգուն վերագտնել ու վերականգնել կյանքի փոթորիկներից ու վայրի վերումներից, հաճախ մեր ներսում խամրող Աստծո պատկերը, և լցնում մեր ներաշխարը կատարյալ աստվածանմանության բարի ձգտումով ու հույսով։ Դեռևս դրախտում տրված Աստծո պատվիրանը բարի, բարու և չարու իմացության ծառի պտուղը չուտելը մասին նախ և առաջ պահեցողություն ու պահեցողության ու հնազանդության պատվերներ, ծննդոց 2:16, որի խախտումը մահվան դադավարտեց մարդուն։ Ուրեմն, երբ Աստված ասեց, բարու և չարու իմացության ծառի չուտեք, պահքի օրենքն էր, որ նա դրախտում հաստատեց։ Աստված ասավ, բոլոր ծառերից կուտեք, այս ծառից չուտեք։ Այս պահքի օրենքը ուրեմն դրախտում հաստատվեց Աստծո կողմից։ Երանի մարդը գնացել էր կյանքի ծառից էր կերել, կյանքի ծառը Քրիստոսն է։ Աստված ասավ, այդ ծառից չուտեք, կերան։ Հիմա Հիսուսում առեք, կերեք, այս է իմ մարմինը, չենք ուտում։ Եվ դրա համար է, որ այսօր աշխարը այս վիճակի է ընկել։ Առեք, կերեք, այս է իմ մարմինը, առեք, խմեք, խնդրում է, ինչու ես տարապում, եկեք ինձ մոտ, ով բոլոր ծարավն է, եկեք, ձրի առեք, Եսայա 55-ը, ձրի առեք գինին, ինչու եք ձեր փողը ծախսում այն կերակուրի համար, որ կերակուր չէ։ Այո, ուրեմն, ինչքան կարող ենք սիրել ներ հաղորդության մասնակցել, այս խոսքերին չլսենք, որ ասում են, քո չարի խոսքն է, որ դու մեղավոր ես, դու չես կարող մասնակցես հաղորդությանը, հաղորդությունը շատ կարևոր է սիրել, կյանքի ծառն է, մի հոգի պարծանքով էր ասում, Տեր Հայր, ես հենց այն է, որ իմ հարսանիքին եկեղեցի եմ գրացել, պարծանքով էլ ասում էր, ասեմ, դեր հետ ինքսի մեզ եմ թշվարական եկեղեցի, ես հաղորդության մասին եմ խոսում, հաղորդությունը բոլորովին չէր առել,
միշտ էր դա սիրելներ, այս է իմ արյունը, այս է իմ մարմինը, ուզում է կյանք ունենակ, Հիսուս ասում է, որ Հովանես ավետարանիչն է ասում, առաջի Հովանես 5-րդ գլուխ, 13-րդ համար, Աստված տվավ մեզի կյանք, այդ կյանքը որդու մեջ է, ով որդուն ունի կյանք ունի, ով որդուն չունի կյանք չունի, մենակ ապրում է, ապրել է ջոկ բան է, կյանքը ջոկ բան է, ես եմ հարությունը և կյանքը, նա որ ինձ ավատա, թե պետ մերնի պետք է ապրի, միրոք որ այդպես խիզախ ավուտ գրացին դեպի կյանքը, որտեղ դրանք գիտեին, թե կուզ մերնեն, պետք է ապրեն, ուրեմն Աստված պահքի օրենքը դրախտում հաստատեց, և դրա համար առաջի երկրորդ կիրակին կոչվում է արտաքսման կիրակի, ինչը պատճառ դարձավ Աթամ և Եվան դրախտից արտաքսվեցին, պահք չպահեցին, երրորդ անառակի կիրակի, ինչը պատճառ դարձավ անառակ որդին տուն վերադարձավ, պահք պահեց, քաղցած մնաց, և պահքը մի տեսակ մարդու, և որ մարդու ստամոքսը լիքը լինի, չի կարող լավ մտածի, պետք է ուղեղը հրաման է տալիս, այո գնատ ես կոմ, ենք կոմ, ենք կոմ իզմ է չեբաբ է կավ, ենք կոմ է դրանով, դրա համար տեսմ է շատ բան ենք, շատ ջիքուջայինք ենք մեզի կնցնում է, կնցնում է, որ ինքը իրեն գործրանի, նարեք են որը կնումություն էր տալիս, ասամ տղաս առավոտը բան միք էր, որ լավ միտքըտ լավ աշխատի, այո պետք է սրանք պատաժում, ուրեմ են սիրելիներ, պահքի տարբեր հիշատակությունների հանդուպում ենք Սուրբ գրքում, օրինակ Մովսեսի, Եղիայի, Մովսեսը 40 օր գնաց սարը, ոչ կերավ, ոչ խմեց, Եղիային Աստված ասավ կեր ու խմի, որովհետև երկար ճանապար ես գնալու, 40 օր ճանապար պիտի գնաց, միջև ասնես տերող չլերը, Դանիելին, Սեթրակ, Միսակ, Աբեդնագովի պահքը, որ մեր պահքի նման է, ընդեղեն ասավ, մեզի մենակ ընդեղեն տվեք, ոչ թե միս տվեք, թագավորի միսից, թագավորի հրամայած միսից չենք ուզում ուտել, չպղծենք մեզի, և ամենա իմ աստունը դարձան, որտև Դանիելը, Սեթրակը և ինկերները որոշեցին, որ իրեն չպղծեն, որոշելը կարևոր է իրեն, որոշելը կես ճանապարհն է, տիրոջ 40-րդ փորձություն անապատում, առաքյալների ծոմապահությունը, տես գործ առաքելոց 13-րդ գլուխ, առաջի համար, ասում է առաքյալները ծոմի մեջ էին, այսինքն Պողոսը, Տիմոթավոսը և իր ընկերները, Գործարգյուս 13 կարդում ենք, ասում է ծոմի մեջ էին, Սուրբ Հոգին խոսեց, ասավ Պողոսին և Բարնաբասին, որոշեք ինձ համար, ջոգեք ինձ համար, և պահքի մեջ ենք, Աստված խոսի մեզ հետ, և կարող ենք սիրելիներ, ուրի երբ էլ ցանկանում ենք, ես որ անցյալ անգամ Երևանում էի, իհարկե շնորհակալ եմ ձեր աղոթքների համար, հիմա այս անգամ, անցյալ անգամ պասս առամ, Հայաստանի քաղաքացի դարձամ, այս դիմել եմ դեսպանատունը, որ մի ապտումսով Ամերիկա գնամ, կես ճանապար գնացեն, ստացել են, չեն միրջել, ստացել են, ասել են լուր գտանք, շատ էր ասմենի 100% արդեն գործը, անցյալ անգամ, որ այստեղ էիմ, մեկ շապատը պաս պահեցի, ասել չեր, բայց մարդ ինքն էր կարող է որոշի, և կարևոր գործեր ունի անելու, լավ է, որ պաս պահի, եթե կարող է միջև իսկ ծոմ պահի, երիտասարդները գալիս են, տեր հայր մեզի
ամուսնացրու։ Եթե չամուսնացնես, մենք կմեռնենք։ Այո։ Հավատացեք, այս նույն անձնավորությունը ամուսնանում են, մեկ տարուց հետո Տեր այր մեզի բաժանի։ Եթե չբաժանեք, կմեռնենք։ Ինչու համար այդպեսի, որտեղ են ամուսնության ընտրելու ժամանակ, զույգ ընտրելու ժամանակ, պահքով, ծոմով չեն մոտենում Աստծու, Աստված առաջնորդի իրենց։ Եթե այդպես մոտենան, երբեք երկրորդ մասն էլ չի լինի, որ բաժանի մեզ։ Ուրեմն, մեծ կարևորություն են ընծայել պահքին նաև եկեղեցական հայրերը, մշտապես ընդգծելով հոգևոր կյանքի համար դրա օգտակարությունը և պահեցողության մեծ զորությունը, որ պտղաբերում է բազում առաջինությունների բացահայտությամբ ու ներքին մարդի վերափոխմամբ։ Պահքը հոգևոր մարդ է և պայքար, որը պսակվում է և իմաստավորվում է հարության հույսով։ Քրիստոս իր աշակերտներին ասաց. «Լսեցեք և իմացեք, որ ոչ թե ինչ որ բերանով է մտնում, այն է պղծում մարդուն, այլ ինչ որ ելնում է բերանից, այն է պղծում մարդուն»։ Մատթեոս 15:10։ Եկան Խրիմյան հայրիկին, ասան. «Հայրիկ, բա չես ասում, վարդապետները պասին միս են ուտում»։ Ասավ զավակս, միս ուտում են ուտեն, իրար միս չուտեն։ Մենակ միս ուտելը ու չուտելը չի սիրել, հոգևոր իմաստը, կյանքը պետք է ապրենք։ Ուրեմն, մեր հոգին ու աստվածադիր պատկերը պղծվում ու աղարտում են հոգեկան մեղսալի ներքին մղումներով եսի գայթակղիչ ցանկություններն հաղորդ դառնալու հաճոխ անհաղթահարելի թվացող ձգտումները։ Պահքի ողջ նպատակը նախ և առաջ հոգու մաքրումն է մեղքերից, աղտերից, ինչին նպաստում է նաև մեր մարմնավոր պահեցողությունը։ Մարմնավոր պահեցողությունը վերջինով տկարացնում ենք արտաքին մարդին, դարմանելով ու զորացնելով ներքին մարդին։ Արտաքին մարդին տկարացնում ենք, ներքին մարդին զորացնում ենք, ապրեցնելով գործած մեղքերից ոչնչացրած մեր առաքինություններն ու շնորհները։ Այս քաջալերության մասին է խոսում նաև Պողոս առաքյալը, հորդորելով մարմնի ցանկությունը չկատարել, քանի որ մարմինը հոգու հակառակն է ցանկանում, իսկ հոգին մարմնի հակառակ։ Գաղադացի 5:17։ Պահեցողությունն իրական կերակուր է հոգու համար, որտև առիթ է ընձեռում մարդուն ներհայացողությամբ գնահատել իր կենցաղավարությունը, Աստծո պատվիրանների լույսի ներքո քննել իր կյանքի ընթացքը և սնելով հոգին աղոթելով ապաշխարությամբ, Սուրբ Գրքի ընթերցանությամբ, եկեղեցու հսկումի արարողությունների մասնակցելով ու բարի արարքներով շտկել ուղին դեպի Աստծո ողորմությամբ, որոգելի ափերը փրկության։ Այո, մեկ ման կարդում եմ մեկ տեղ, որ մեկ ամերիկացի երգչուհի Հոլիվուդում էր մեծացել, ծնվել ու մեծացել, ինքն էլ շատ հրճակված, ուրեմն, երգչուհի եղավ, բայց զգաց մեր ժամանակ իր կյանքում, որ կյանքը շատ ձանձրանալի է, փուչ է, սին է։ Եվ ուրեմն
կարդաց, որ Աֆրիկայում որտեղ քաղցածներ կան, ասեմ, ես համ դրանց այցելեմ, գնաց այցելեց եւ այն օրվանից, որ սկսեց հիմա տարբեր երկրներ գնացել է եւ հիմնադրել է տարբեր ուրեմն հիմնարկություններ, որոնք աղքատներին օգնում են եւ ինքն ասում է աշխարի ամենաերջանիկ կինն եմ հիմա։ Մենք էլ եթե բարեգործություններով նվիրվենք, պահ կարի թե սիրելներ, որ բարեգործություն անենք, ողորմություն տանք, աղքատներին օգնենք։ Հարուսյալ Տերը հուշում է նաև, թե ինչպես պետք է պահ կպահել, որպեսզի Աստծուց գտնես ողորմություն ու հատուցում։ Եբ ծոն պահեք, տրտմերես մի լինեք կեղծավորների նման, որոնք իրենց երեսները այլանդակում են, որպեսի մարդկանց այնպես Երևան, թե ծոմ են պահում, ճշմարիտ եմ ասում ձեզ, այդ է իսկ նրանց վարձքը, այլ երբ դու ծոմ պահես, օծիր քո գլուխը, նվա քո երեսը, որպեսի չերևաս մարդկանց, որպես ծոմ պահող, այլ քո հորը գաղտնաբար և քո հայրը, որ տեսնում է ինչ-որ ծածուկ է, կհատուցի քեզ, կհատուցի քեզ։ Մատթեոս, Մատթեոսի ավետարան, 6-րդ գլուխ, 16-17 համարներ։ Եկեղեցու զավակների համար պահքը մարգարեների և Քրիստոսի օրինակով հաստատեցին առաքյալները, իսկ հետագայում հիմնականում 4-րդ տարում եկեղեցական հայրերը սահմանեցին պահեցողության կանոնները։ Մեծ պահքի ընթացքում հայոց եկեղեցում որոշակի փոփոխություններ տեղի ունենում։ Ծիսա արարողությունների ժամերգությունները դառնում են առավել խորհրդավոր ու զգայական։ Պահեցողության ու ապաշխարանքի այս շրջանում բուն բարեկենդանին եկեղեցու խորանները փակվում են մուգ վարակույրով, ինչը խորհրդանշում է դրախտից մարդու արտաքսումը և դեպի կենաց ծառ ճանապարհի փակումը, քերով բեներով ու բոցեղեն սրով, այսպիսով մարդը զրկվում է աստվածատեսության հնարավորությունից և հրավիրվում է ինքնամփոփման ու ապաշխարության։ Որոշ տոներին Սուրբ Պատարագի ընթացքում այնուամենայնիվ խորանների վարակույրը բացվում է, ինչպես օրինակ Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրապին կացող շաբաթ օրը եկեղեցիների վարակույրները բացվում է, և եթե տիարնդարաճը և ավետումը ապրիլի 7-ը կացող կիրակի էլ մեկ օր Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրապից հետո, մյուս օրն էլ ավետումն է Աստվածածնի, ապրիլի 7-ն է, որ դա էլ բաց պատարագ է լինում։ Մեծ պահքի ընթացքում է, որ եկեղեցիներում կատարվում են բոլոր ժամերգությունները, յուրաքանչյուր հավատացյալ սրտի թրթիրով սպասում է արևագալի հանգստյան խաղաղական ժամերգություններ, արևագալի առավոտներն են երկում, հանգստյան, որ մարդու հանգստացնում է, խաղաղական, Սուրբ Մերսես շնորհալի հայրապետի հավատով խոստովանիմը, աղոթները, Դավթի սաղմոսների քաղելուն հոգեզմայլ շարականների եկեղեցությունը, որոնք հուզում և վեհացնում են իրենց խոհականությամբ ու անօրինակ աստվածաշունչ հորինվածումով։ Պահքի ժամանակ տարբեր է նաև Սուրբ Պատարագի սրբազան արարողությունը։ Այս ընթացքում բացառությամբ մի քանի օրեր հնարավոր չէ ստանալ ողջույն և սուրբ հաղորդություն։ Փոխվում է նաև պատարագի որոշ հատվածների երկեցակությունը։ Ուրեմն մեծ պահքը տևում է, ինչպես ասպես, 40 օր մինչև Ղազարոսի հարությունը, իսկ Ղազարոսի հարությամբ սկսում է ավակ շաբաթ, որ տևում է շաբաթ օրվանից մինչև մի շաբաթ, 8 օր է։ Ուրեմն մեծ պահքը ճիշտ է 7 շաբաթ է, բայց որտև երկու շաբաթի սկսել է և շաբաթ վերջացել է, 48 օր է։ Ուրեմն, որ տևում է 8 օր մինչև Քրիստոսի հարությունը, իսկ ավակ շաբաթվա ողջ ճիսակարգը քայլ առ քայլ, հանգրվան առ հանգրվան մեզ առաջնորդում է տերունակող վայրերի
վայրերով դեպի խաչի ճանապարհը, տիրոջ չարչարանքը, քավչարար մահը և ի վերջո հաղթական սուրբ հարությունը մեր հոգիներում վերացնելով աստվածաբարբար պատկամները, համակելով մեզ մխիթարությամբ ու հոգևոր բերգրանքով։ Ուրեմն, սիրելիներ, հիմա ավակ շաբաթը, ուրեմն, ինչպես որ ասվեց, ավակ շաբաթը սկսում է հարության ղազարոսի, հարությունի ղազարոսի հարությունով, որ դա կոչվում է ավետում դժողքին։ Եվ որ Հիսուսը գնաց ղազարոսի, Մարիամի և Մարթայի եղբորը հարություն տվավ, իհարկե, երբ որ Հիսուսը Բեթանիա չէր այդ ժամանակ, Բեթփագեում էր, երբ որ ասին, քո ընկերը ղազարոսը հիվանդ է, Հիսուսը ծերած 4 օր էլ մնաց այդտեղ, ինչու անմիջապես չգնաց, առաջի հերթին, որ ասի, այն աղքատ ղազարոսի առակը առակ չէր, ճշմարտություն է։ Եվ 4 օրից հետո գնաց, ղազարոս արդեն մեռած էր, և կայնեց ղազարոսի գերեզմանի առաջ լացիա, Հիսուսը ասում է, արտասվեց, ամենակարճ համարն է, հետո ասավ քարը գլորեկանքով, ղազարոս դուրս եկ, ասում էր, լավ ասավ, ղազարոսի անունը տվավ, եթե ասեր, դուրս եկեք, բոլորը դժողքից կգային։ Ուրեմն ղազարոսը, երբ որ դուրս եկավ, դա ավետում էր դժողքներին, որ շուտով ազատվելու են դժողքից։ Հովանես Մկրտիչը, երբ որ իր աշակերտներին ուղարկեց, ասավ, գնա, ասա, դու ես այն, որ գալող սպասում էինք, թե պետք է ուրիշ մեկը գա, միտք այն չէ, որ Հովանես Մկրտիչը կասկածում էր, դու ես այն, որ պետք է դժողքը ավերես, թե ուրիշ մեկը պետք է գա։ Ուրեմն առաջինը կոչվում է դժողքի ավետիսը, երկրորդ օրը կիրակին կոչվում է ծաղկազարդ։ Հիսուսը արդեն գիտեք, շատ խոնար ձևով էշի վրա նստած եկավ, ոչ թե ձիու վրա եկավ, ուղտի վրա եկավ, ուղտով եկավ, որտեղ դրանք պատերազմի նշան էին։ Զաքարյան 12 գլուխն ասեր, ցնցա ով Երուսաղեմ, ահա քո թագավորը գալիս է հեզ ու խոնար, էշի վրա նստած։ Ժողովրդի տոնն էր արդեն մի ու շաբաթ, բոլոր աշխարից եկել էին Երուսաղեմ, լսել էին Հիսուսի մասին, հետո ասում էին, արդյոք տեսնես այդ Հիսուսը, որ ասում են, կգա Երուսաղեմ, բայց լսեցին, որ ինչ արդեն ղազարոսենց տունն է, և ավակ քահանաները որոշեցին ոչ թե Հիսուսին սպանել, այլ ղազարոսին էլ սպանել, որտև մարդիկ ինչ էին անում, հավատում էին, ղազարոսին էլ տեսած հարություն է արել, հավատում էին Հիսուսին, ուրեմն որոշեցին երկուսին էլ սպանել, և լսեցին, որ գալիս է, գնացին դիմավորելու, և ինչ փառքով պատիվով, ասավ, ավակ քահանան, ասեմ, ոչ չի կարողանում անել, բոլոր աշխարը նրան է հետևում, կամ ասան, լրեցրու աշակերտներից, որ երկում էին ժողովրդին, ասավ, դե սրանք լրեն, քարերը ծայի կանեն։ Ուրեմն առավոտը եկեղեցում, մենք Թեհրանի Գրիգոր Լուսավ, Թեհրանի բոլոր եկեղեցներում պատարակիչը իր զգեստով, մենք օրինակ եղբայր Համլետը գիտի, Մեջիդիեում մենք ասում, դուրս ենք գալիս, 13-րդ փողոցով գնում ենք մեծ փողոտա, գնում ենք ցած 9-րդ փողոցից վերադառնում ենք, այս մյուս փողոտայով վերադառնում ենք եկեղեցի, երեխաները փարքի բարձունց են երկում, շատ պարսիկների համար շատ զարմանալի է, մանավանդ գարնան ուրին էլ լինում է։ Ուրեմն ճաշից հետոն դրմբացեքն է լինում,
որ թատերական ձևով դադաստանն է ցույց տալիս, որ մեկ քահանան վարակույրը փակ է, առաջ եկեղեցու դրան առաջին էր կատարվում, բայց հիմա եկեղեցու խորանը փակում են, մեկ քահանան այսպես խփում է. Բաց մեզ դեր, արքայության դուրը բաց, որ ներսից են կողմից մի ուրիշ քահանա, ասում է, ներսից դուրսից է խփում, ներսից ասում են, ով եք դուք, հետո ասում են, մենք սրանք փրկվածներն են, նրանք, որոնք քո արյունովդ փրկվել են, արդյոք բարի գործեր էլ կատարել են, և պատասխանում է, և վարակույր բացում ես երկով, ողորմությամբ քո դուրն բաց մեզ դեր, և ամեն ժողովուրդը ուրեմն ցնծությամբ երգում այդ երգը, իսկ ավագ երկու շաբթին կոչվում է ուրեմն թզենու անիծումը, իհարկե դա էլ ասեմ սիրելիներ, ես հավատացած եմ տաճարի մաքրագործումը ոչ թե կիրակին է տեղի ունենում, այլ երկու շաբթին, հիմա ուրեմն Մարկոսի ավետարան ասում է, Հիսուս, որ գնաց մտավ տաճարը, ոչ չչարա, մենակ նայեց իր շրջանը, 11 Մարկոսի ավետարան 11-րդ գլուխ, լավ դիտեց, և Հիսուսը մտավ Երուսաղեմ ու գնաց տաճարը, նայեց իր շուրջը, ամեն ինչի վրա, և քանի որ արդեն երեկո էր, 12-ի հետ դեպի Բեթանիա գնաց, ուրեմն այդ գիշեր ոչ լավ նայավ շուրջը, տեսավ, որ ինչպես չարաշահում են քահանաները, օրինակ Սողոմոնը հրաման էր տվել Սողոմոնի բակ էին սարքել, որ ոչ հրյաները, որ հեթանոսների բակ էր կոչվում, նրանք, որ ուզում են հետևեն արարողությանը, կասին հետ բակում էինք այն, նրանք դուրս էին արել և գար էին ծախում, պետք է գար մորթեին, երեք անգամ շատ էր, այսինք արժեք շատ էր, մեկը ծախողինն էր, հետ իր արժեքը, այսօք որինակ 1000 դրամ էր, չէ կարը, եթե որինակ 10,000 դրամ էր, տաճարում ծախում էին 30,000, 10,000 ծախողինն էր, 10,000 քահանաներինն էր, 10,000 տաճարինն էր, և Հիսուս ամենը սրանք տեսա, լումայապոխներին նայա, գնաց Բեթանիա, և հաջորդ օրը, երբ նրանք Բեթանիայից դուրս էին գալիս, նա քաղց զգաց, հերվից մի թզենու տեսնելով, որ տերևներ ուներ, գնաց, որ թերևս նրա վրա մի բան գտնի, և երբ մոտեցավ տերևներից բացի ոչինչ չգտա, որովհետև թզի ժամանակը չէր, եղբայր ամլետես, Հիսուսը խեղճ ծառից ինչ էր ուզում, թզի ժամանակն էլ չէր, և պատասխանելով Հիսուսն ասաց նրան, այսուհետև ոչ ոք քեզանից պտուղ չուտի հավիտյան, և նրա աշակերտներ լսեցին դա, թզենին Իսրայել ազգն է, Աստված տնգել էր, ցանել էր, որ պտուղ բերեն, ուրիշ ազգերը, ուրիշ ազգերին քարոզեն, բայց նրանք մեր նման ասում ինչ է, քրիստոնությունը մենակ մերն է, հայերինն է, նրանք, որ Պարսկաստան եղել են, գիտեմ ինչ եմ ասում, չէ, մենք ուրիշ ազգեր իրավունք չունեն, Եգիպտոսի քրիստոնյաներն ասում են, չէ, ուրիշ ազգեր իրավունք չունեն, քրիստոնյաներն են, այո, հիմա սրանք էլ հրյաներն էլ ուրեմն չէին, պտուղ չէին բերել,
Եվ նրանք Երուսաղեմ եկան, եւ Հիսուսը տաճար մտնելով սկսեց դուրս անել տաճարի մեջ առուծախ անողներին, շրջեց լումայափողների սեղաններն ու աղավնի ծախողների աթոռները, թույլ չեր տալիս, որ որևէ մեկը մի աթո անոթ անգամ անցկացնի տաճարին։ Եվ սովորեցնում էր նրանց ու ասում, գրված չէ, թե իմ տունը աղոթքի տուն պիտի լինի։ Դեպիրներն ու գլխավոր քահանաները լսեցին, մտածում էին, թե ինչպես կործանեն նրան, բայց վախենում էին նրանից, քանի որ ամբողջ ժողովուրդը զարմացած էր նրա վարդապետության վրա։ Եվ երբ երեկո եղավ, քաղաքից դուրս ելավ, դարձյալ գնաց, այս վերջի անգամն է, որ արդեն էր տումա Բեթանիա, նրանից որ արդեն գիշերներ մնում էր ու գնում էր Սարա աղոթելու, արդեն 3-4 օր մնաց իր կյանքին։ Եվ առավոտյան անցնելիս այն թեզենուն արմատի չորացած տեսան։ Պետրոսը հիշելով ասեց նրան, «Վարդապետ, տես այն թեզենին, որ անիծեցիր, չորացել է»։ Հիսուս անմիջապես փոխում է բացասական մանը դրականի։ Հիսուս պատասխանեց, ասեց, «Աստծո հանդեպ հավատք ունեցեք, որտեղ ճշմարիտ եմ ասում ձեզ, թե եթե այս լեռն ասեք, ել ծովն ընկիր և իր սրտում չտարակուսի, բայց հավատա, թե ինչ որ ասում է կլինի, նրա ասած կկատարվի»։ Սրա համար ասում եմ ձեզ, թե արդյոք անելիս, աղոթք անելիս, ինչ որ խնդրեք, հավատացեք, թե կստանաք և կտրվի ձեզ։ Ուրեմն թեզենին սիրելիներ, Իսրայել ազգն էր, որ այլաբանորեն Հիսուսը թեզենին չորացնում է դրա համար։ Եվ դարձյալ սիրելիներ, թեզենին մենք ենք, մի օր Հիսուսը մոտենալու է մեզի։ Թումանյանն է ասում, որքան ծաղիկ պիտի բուսներ, որ չբուսավես հողին, ինչ պատասխան պիտի ես տամ, հող ու ծաղիկ տվողի։ Այո, Աստված մեզի մեզանից պտուղ է պահանջում, սիրելիներ, չլինենք են ան պտուղ թզենու նման, մենակ տերևներով զարդարված, պտուղ ունենանք, սիրելիներ։ Ուրեմն Հիսուսը, որովհետև այստեղ էլ ասում են, որովհետև թզենի ուզել, որովհետև թզենի ժամանակը չէր, ուրեմն թուզի Հիսուս չէր ուզում, Հիսուսը պտուղ էր ուզում, հոգևոր պտուղ։ Երրորդ օրը, իհարկե, ավագ երկու շաբթին առավոտյան ժամերգության ժամանակ կարդացվում է Աթամ և Այի ստեղծագործությունը, և մինչ ծննդոց 1, 2, 3 գլուխները, և երրորդ գլխով վերջացնում է, որ Աթամ և Այի պատմությունով վերջանում է։ Ավագ երեք շաբթի սկսում է առավոտյան, ուրեմն մարդկության չարությունը, գնալով սկսում է մարդկությունը չարանալ, որ վերջանում է ընթերցանությունները Նոյի պատմությունով, ջրհեղեղով։ Եվ ճաշից հետոն, ով գիտի ինչ արարողություն է, ինչ է կոչվում ավագ երեք շաբթին, երեկոյան ինչ արարողություն է կատարվում, մեր մոտ Թեհրանում ավագ երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթին շատ չեն գալ, ավագ երեք շաբթին լիքն է, իրենց աղջիկներին, 10 կույսերին բերում են 5 իմաստուն, 5 հիմար, կայնացնում են, ուրեմն գրում ենք հիմար իմաստուն, 5 հատ իմաստունին գրում, 5 հատ հիմար, մի անգամ խեղճ աղջիկը բացավ, աղջիկներն էր, փոքր աղջիկներ են, հիմար էր դուս եկել, սկսավ լացելնել, էլ որոշեցինք գրենք իմաստուն, բայց հիմար չգրեցինք, դադարք տվանք, 5, 10 կույս աղջիկներ, փոքր աղջիկներ, ուրեմն, և կարդացվում է հիմար իմաստունի պատմությունը, Մաթեոսի ավետարան 25-րդ գլուխ։ Ավագ չորեք շաբթին
ուրեմն սկսում է Աբրահամի պատմությունով, առավոտը Աբրահամի պատմությունով, վերջանում է Սոդոմ Գամուրայով, Սոդոմ Գամուրայի եւ հավատքի մասին է խոսում, ճաշից հետոն էլ Հիսուսի ուրեմն Հուդայի դավաճանությունը, Հուդան գնաց առաքյալների կողմի, առաքյալներից էր Հուդա Իսկարովտացին, իհարկե երկու հատ Հուդա կա, Հուդա Իսկարովտացի եւ մյուս Հուդան, որ ասում են Թադևոս առաքյալն է, մյուսը։ Ուրեմն Հիսուսը Սիմոն Բորոդի տունն է, Մարիամը բերում է յուղը, լցնում է իր ոտքերին, լվան ուծում է իրան, եւ Սիմոն Բորոդն ասում է, եթե Սմարթը մարգարե լիներ, կիմանար, որ ես ինչ կին է, չէր թողնի մոտենա։ Եվ Հիսուսն ասավ, Հուդան ասավ, որ ափսոս չէր, այդ յուղը 300 դահեկան կծախեինք, կտայինք աղքատներին, ասավ, Հուդա, աղքատներին միշտ ձեր հետ ունե, բայց սա իմ համար, իմ ուծելու, մեռնելու ծարած ինձ ուծեց, քանի ավետարանը քարոզվում է, այս կնոջ խոսքը գործնել կկատարվի։ Եվ ուրեմն Հուդան էլ են կոմից գնում է, երբ որ Հիսուս այդ խոսքն ասում է, գնում է արդեն, ասում է, ում որ համբուրեցիմ, իմացեք դա է, որ վերջում մենք հարցնում ենք, արդյոք մենք որ շարքն ենք, Մարիամն ենք, թե Հուդան ենք, որ մեր գործերով, մեր վարքու բարքով դավաճանում է, բայց Մարիամը ուծեց Հիսուսի։ Ավագ հինգշաբթի ամենը ուրեմն զբաղմունքով օրն է Հիսուսի համար, մենք առավոտը պատարագ ենք կատարում, կոչվում է կարգ ապաշխարողաց, որտեղ Հիսուս արդեն վերջին ընթրիքն է կատարում, վերջին ընթրիքում այդտեղ, որ ասում, առեք երեք այս է իմ մարմինը, առեք խմեք այս է իմ արյունը, եւ հիշերով գալիս են, բռնում են իրեն, ուրեմն աշակերտների ոտքերն է լվանում, Հուդայի ոտքերն էլ միջև լվանում է, եւ ասում է, Հուդա, ինչ անելու ես, արա, գնա արա։ Ուրեմն առավոտը պատարագ է, ճաշից հետո ոտնա լվա է, և գիշերը կարգ խավարում, իսկ ուրբաթ օրը առավոտը խաչելություն, ճաշին իհարկե, խաչելություն, կարգ խաչելություն, գիշերը կարգ թաղման։ Սրանք քաջալերում եմ ձեզի անպայման, սիրելիներ, մասնակցեք եկեղեցին, մանավանդ կարգ թաղումը շատ հուզիչ, տպավորիչ արարողություն է։ Ավակ շապատն էլ դարձյալ վերադարձանք, ավակ շապատ, երկրորդ ավակ շապատը, առաջի ավակ շապատն ով կարող ասի, ասեցինք, ինչ էր, ինչ էր նշանակում, ինչ է անունը, դժողքի ավետում, սա դժողքի ավերում, արդեն կարդում ենք, որ Հիսուսը խաչված ժամանակ հոգով գնում է դժողք, այսը, առաջի Պետրոս, երրորդ գլուխ, 16 համարից, 18 համարից, որովհետև Քրիստոսը նույնպես մեկ անգամ, այո, նույնպես մեկ անգամ չարչարվեց մեղքի համար, արդարը անարդարների համար, որպեսզի մեզ բերի Աստծուն, որ թեև մարմնով մահվան մատնվեց, բայց կենդանացավ հոգու միջոցով, որով նույնպես գնաց ու քարոզեց բանդում եղող հոգիներին։ Բանդը հենց այստեղ բանդ է գրած, բայց բնագրի մեջ ճիշտ բանը, բանդը դժողքն է, որ պահված էին, դժողքը մեկ մաս ուներ, որ Աբրահամի գիրկն էր կոչվում,
արդարները այնտեղ էին բնակվում։ Աբրահամը նախկատ Ղազարոս ուղերի գիրկներ են հարուստ մարդը, Աբրահամին ասում է, հայր Աբրահամ, խեղճա ինձի, Ղազարոսին ուղարկիր, ձերքը ջուրի մեջ մտցնի բերիմ լեզուս դիպչի, կպցնի լեզուս, որտեղ այս տապի մեջ վարվում են։ Ուրեմն Հիսուսը գնաց այդ մասը նրանք, որ այդտեղում էին, նրանց ազատեց, որով նույնպես գնաց ու քարոզեց բանդում եղող հոգիներին, որոնք ուրեմն դժոխքի ավերումն է եւ ավագ արդեն շապատից հետո էլ գալիս է հարությունը, փառք հարության կոտեր, որ երգում ենք մենք, ասում են մեկ սրանոթով վերջացնեմ, ասում են Անի քաղաքում մեկ հովիվ կար, Անիից դուրս, այն որոշել էր, որ զատկի առավոտը գնար եկեղեցի, ժամերգության մասնակցեր, երկեր, փառք հարության կոտեր շարական։ Հո ուշ հասավ եկեղեցի, Անիցիները ճանապարհ չտվան, արդեն եկեղեցին լցված էր, ճանապարհ չտվին, ինքն էլ գնաց նստեց, ես բախտ եմ ունեցել Անի քաղաքը, չգիտեմ ձեզանից ովքեր են գնացել, մայր տաճար եթե գնացել եք, իրեն դիմացը հրապարակն է, նստում է հրապարակում, սկսում է լաց լինել, մինչև պատարակի վերջը լաց է լինում, հետո Պետրոս գետադարձ կաթողիկոսը, Պետրոս գետադարձ, դես ինչ հավատք ուներ, գետը դարձրեց, որտեղ հույներ են, ասում էին հայերի ջրօրհնեքը, մատաղը, բանը, մերոնը, որ թափում են, ասան դուք ստեղ անարեք ջրօրհնեքի արարողությունը կատարեք, այն ցածում էլ հույները կկատարեն, որ փաստեն, որ հայերի արած արարողությունը բավական չի, ուրեմն Ես Պետրոս գետադարձը արարողությունը կատարավ եւ վերջացնելուց հետո գնաց ջուրի ներսը կայինավ, գետը դարձավ, իրեն ուղղությունը փոխեց եւ հույները չկարողացին փաստին, որ անբավարար է, դրա համար անունը մնաց Պետրոս գետադարձ, գետը դարձրեց։ Պետրոս գետադարձ կաթողիկոսը եւ Աշոտ ողորմած թագավորը միշտ եկեղեցի էր գնում, գնում էին Աշոտ ողորմածեն ստուն աղքատներով ետան ճաշի զատիկի, ասեն ասեմ հովիվ կա լացում է, ասում եմ բերեք տեսնեն ինչու է լացում, ասում եմ վեհապարտ է, ես որոշել էին այսօր գայիմ հուտաղիցս, շուտ եկել եմ որ հասնեմ, բայց անեցիները չթողեցին որ մտնեմ եկեղեցի, ասավ ձեր մարդ, դու պետք է շատ շուտ գայիր, ասավ ես երեկ եմ եկել, դևերը չթողեցին գան, հիմա դևերը կարող Ախուրյան գետի չկարողացի անցնել, գետը էլ մեծ գետ է, Արաքսի ճյուղերից է, ուրեմն ասում է տեսեք Աշոտն, ասում է նայեք չկարողացի գա, պատարակ խենթացել է, դուք ամեն անգամ առիթնուրեք չեք գալիս, հետո ասում է վեհապար, առավոտը մեկ ավանակ կգա այս դարբասից ներս, եշ կգա ներողջում, վրան խուրջին կլինի, խուրջին գիտեք ինչ է ու, հա, ես եշի է պալանի վրա դնում են, երկու ուրեմն նժար ունի, խուրջին կլինի, ներսը ոսկի կլինի, այդ ոսկին վերցրեք, մեր համար մեհատ եկեղեցի սարքեք քաղաքի դարբասներից դուս, ասում են տեսեք արդեն լավ խենթացել է, բայց մյուս օրենց այդպես էլ լինում է, մեր էշ է գալիս, խուրջին կա վրան, ոսկի կա ներսը, անում են այդ ոսկիով, ծախսում են, մեր եկեղեցի են սարքում, անուն դեռ հիմա էլ ավերակներ կա, կոչվում է հովիվի եկեղեցի, թուրքերն ասում են չոբան կիլիսասի,
դրա համար անին ասում են 1001 եկեղեցի, մեկն էլ այդ դա է։ Ուրեմն, այո, այդպեսով ես պատմությունով ուզեցամ ուրեմն վերջացնեմ մեր այսօրվա քարոզը, Աստված օրհնի ձեզ, բոլորդ կարողանաք այդ փառք հարության քո Քրիստոսը երկելու արժանի դառնաք մատի եկեղեցիներում, այո։